Եթե հոդվածում միևնույն նկարը երկու անգամ է, դա նշանակում է, որ նկարներից մեկը wiki տվյալներից ենք ստանում տեղեկաքարտի միջոցով, իսկ մյուսը տեղադրված է բուն հոդվածում։ Այս խնդիրը վերացնելու համար անհրաժեշտ է հեռացնել հոդվածում տեղադրված պատկերը։ Դրա համար սեղմում ենք խմբագրել, անցնելով վիզուալ խմբագրիչին, իջնում ենք ներքև, սեղմում ենք այդ պատկերը և ընդամենը delete ենք անում, այսինքն հեռացնում ենք այդ նկարը հոդվածից և տալիս ենք պահպանել։ Եվս մեկ անգամ սեղմում ենք պահպանել և խմբագրումը հիշվում է համակարգի կողմից։ Իսկ եթե պարզվում է, որ այդ պատկերը ոչ թե հոդվածում տեղադրված է ոչ թե միայնակ, այլ կաղապարի միջոցով ինչ որ պատկերասրահի կազմում, պատկերասրահում, ինչպես օրինակ այս հոդվածում է, տեսեք, տեղեկաքարտում կա այս նկարը և քիչ ներքև իջնում ենք և պատկերասրահում ունենք նույն պատկերը, հռոմեական հյուրանոցը։ Նորից սեղմում ենք խմբագրել, կարելի է ենթավերնագրի կողքի խմբագրել կոճակը սեղմել, սեղմում ենք պատկերի վրա և տեսնում ենք, որ չի բացվում պատկերը, այսինքն պատկերասրահ գրված է։ Այս դեպքում սեղմում ենք խմբագրել, երկրորդ անգամ արդեն կաղապարի խմբագրելու կոճակն է, գտնում ենք այդ նկարը պատկերասրահում, ահա սա է, և ներքևում կա հեռացնել պատկերը, սեղմում ենք այս կարմիր կոճակը։ Պատկերը հեռացված է, կիրառել փոփոխությունները, այստեղից վերացավ և պահպանում ենք խմբագրումը։ Բարդ բան չկա, շատ արագ կարելի է լուծել այս խնդիրը։